Աստծո բարին, կարողություն բոլորիդ, համբերություն, ներողամտություն, կարեկցանքի հատկություն, առանց դրան չենք կարող իրար հետ համագործակցել, իրար լսել, իրար հասկանալ, ներողամտություն, համբերություն. Ամեն մարդ խոսում է զգացմունքներով, խոսում է մտքերով, խոսում է հոգով, սրտով կամ ուղեղով, խոսում է լեզվով, պետք է ամեն մարդ հասկանա, ինչով է խոսում, ինչի համար է խոսում, դրա հետևանքը ինչ է լինելու, դատում է, մեղադրում է, քննադատում է, քմծի ծաղում է, թե փորձում է լրացնել նրան, օգնել, որ ավելի ճիշտ խոսա, խռովում է, ջրայնանում է, զգացմունքներով է հարցեր լուծում, թե խաղաղությամբ, անձնական օրինակով. Շատ դժվար բաներ եմ ասում, բայց ես ասում եմ, որ բոլորս իրար հետ ուշադրություն դարձնենք, մեր խոսելուն, մեր լսելուն, մեր արձագանքելուն, ոչ թե ուրիշների մակարդակը վերլուծեն։ Անցյալ անգամ էլ այդ մասին խոսեցի, բայց մեծամիտ մարդկանց դժվար է տեղ հասնում, ովքեր վստահ են, որ իրանք միշտ ճիշտ են։ Սիրտը խոսում է և ճառագում է, ջանքով ձեռք բերած հատկությունների մասին։ Ուղեղը խոսում է և ճառագում է հաշվարկներից, տեղեկություններից, փաստերից, որոնք իրար կողքը դնելուս, ճիշտ չեն դնում իրար կողքը և ուրիշ բան է ստացվում։ Նաև անձնական ընկալման ֆիլտրները ճիշտ չմաքրելուց, մշտապես չմաքրելուց, ամենա լավ բանը, ամենա բարի բանը, երբ որ ասում են չարությամբ, անհանգստացած, մեկին ցեխը կոխելու համար, այդ լավ բանը, այդ ճշմարիտ բանը կարիք չունեն դրա ճշմարտությանը։ Աստված կարիք չունի այդ տեսակ ճաշի, որի մեջ հայրոյանք, արհամարանք կախ արխառնված։ Չի ուտվի այդ ճաշ, ինչքան էլ համով լինի, բայց լավ չենք մարսի։ Խաղաղություն ձեզ։ Ուղեղը հիշողությամբ է խոսում, հաշվենկատ է խոսում, համեմատվելով, մրցելով է խոսում, չի ներում, ուղեղով չեն սիրում, սիրում են սրտով, սիրտը հեռավոր աշխարհների թրթրանքն է լեզվում, հեռավոր երկրների երկրաշարժն է լեզվում, բայց ուղեղը այդ ժամանակ մեծամտությամբ է զբաղված, ինքնագովերությամբ է զբաղված, հիվանդ ինքնասիրությամբ է զբաղված, ուշադիր լինենք, զգուշ լինենք, հիմա քիչ է ուշադիր լինելը, հիմա պետք է գումարել զգուշ լինելը, ոչ թե վախը, այլ զգուշ լինելը, որովհետև ամեն զրույցից ժամանակ ասում եմ, հիմա այս ահավոր դատաստանի ժամանակ խիստ անհրաժեշտ է զանազանման, ընտրության, ճշգրտությունը, ճշմարտությունը, զանազանման և ճիշտ ընտրության։
Եթե ոչ, ուրեմն մենք հին տրեխներով փորձում ենք նոր լուսավոր ճանապարհների մեջով անցնել. Հիմա դեռ այո, լուսավոր աշխարհի մեջ չենք. Բայց լուսավոր աշխարհը գալիս է, երբ որ լույսը ուժեղացնում ենք. Ոչ թե հաղթում ենք ու պայքարում ենք խավարի դեմ, այլ լույսը ուժեղացնում ենք. Ոչ մեկը չի գալու լույսը ուժեղացնի մեր տեղը. Մեզ խորհուրդ են տալու, բայց ուժեղացնողը մենք ենք. Մեզ խորհուրդ են տալի միլիոն տարիներ առաջ, հազարանյակներ առաջ, հարյուրանյակներ առաջ, անընդհատ մարգարեները տարբեր անուններով, մեկը մյուսի բարձր հոգիները, մեկը մյուսի մեջ մտնելով, իրենց էներգիայով, իրենց մտքերով, եթե նրանք պատրաստ են, ինչքան որ պատրաստ են, այնքան էլ մտնում են, օգնում են, և մենք չպետք է խառնենք անուններ իրար, մեր կարճ խելքով, մեր ֆիզիկական պլանի հեռաչափի մեջ մտածող ուղեղով պետք չի հաշվարկանը, պետք է սրտով ամեն ինչը անենք, սրտով զգանք. Մեր կյանքի նպատակը իրար խայտարակ անելը չի, իրար ամոթով անելը չի, իրար մեջ թերություն փնտրելը չի. Այդ թերությունները չտեսնելը և մեջի լավը, լավի հետ համագործակցելն ա կարևոր. Եթե այս հատկությունները չունենք, ինչ պետք է դիզենք երկնքում, ինչպես պետք է օգնենք լուսավոր հզոր հոգիներին, որոնք ամեն վարկյան պատրաստ սպասում են, որ մենք մի փոքր լույս արձակենք, որ նրանք օգտվեն այդ փարոսից, կարողանան իրենց լույսը ուղղել այդ ուղղությամբ. Մի ուշադիր նայեք տեսեք ձեր շուրջը ինչ ա կատարվում. Մենք գումարում ենք այդ շուրջը կատարվող ահավոր մեծալիքներին, թրթրանքի կոշտ ու կոպիտ թրթրանքներին, անցագործություններ, գողություններ, անարդարություններ, սպանություններ, պատերազմներ. Եթե այս իրավիճակում, այս մթնոլորտում մենք մեր այդ փոքրիկ լույսն էլ հանգցնենք ու սկսենք մրցել, համեմատվել ու իրար ցեղը փոխել, ամբողջ մեր կարդացածը, ամբողջ մեր կյանքում ձեռք բերած գիտելիքը և անցյալ կյանքերում ձեռք բերած գիտելիքը պարզապես զրո է հավասարվում. Ես հաստատ բան եմ ասում, ով որտեղ կարդացել է, ինձ չի հետարքրում, ինձ հետարքրում է, որ ես հենց հիմա հաստատ բան եմ ասում. Որովհետև իմ կարճ կյանքից չեմ ասում. Եթե հատկություններ չձեռք բերենք, այլ տեղեկություններ ձեռք բերենք միայն, և այդ տեղեկությունները փորձենք գիտելիք դարձնել, չի ստացվի, մինչև մենք երկնքում մեր գանձերը չդիզենք. Եվ որ մարմինը թողնենք բարձրանանք, իսկ ոչ մեկս չգիտենք, թե այսօր ենք թողնելու մարմինը, թե վաղը, թե մյուս օրը, թե 10 տարի հետո, ոչ մեկս չգիտենք. Որտեղ Աստված թույլ չի տալի մենք իմանանք, ինչու, որովհետև մենք պատրաստ չենք տեսնելու մեր թերությունները անցյալում կատարված, նույնիսկ այս կյանքում թերությունները մենք չենք ուզում տեսնել մեր, բայց ուրիշների թերությունները տեսնում ենք, այս հատկությունը երկինք չի բարձրանալու. Սերը պայմանականություններ չի ընդունում, չի համեմատում, չի մրսում, սերը ներում է. Բոլոր մեծերին տարբեր մասնագիտություններից, որ մենք ճանաչենք, կարդանք, անգիրանենք աստվածաշունչը, կենթանի բարոյագիտությունը, թեոսոֆիայի բոլոր գրականությունները, հին աշխարհի փիլիսոփաների իմաստությունները,
Ayurvedan ու Bhagavad Gita-ն, Mahabharata-ն, ամեն ինչը, որ անգիրան ենք, բայց երկնքում ոչ մի գանձ չդիզենք, այնտեղ տեղեկությունները չեն տեղավորվում, գիտելիքն էլ չի տեղավորվում այնտեղ, այնտեղ մեր հատկություններն են տեղավորվում. Իսկ Աստծո ամեն մարդ թող զբաղվի իր ներքին, ոչ թե պայմանականորեն, ոչ թե ծրագրեր կատարելու, այլ հատկությունների հետևանքներին հետևանքներին. Եվ լույսը կվառվի նրա աուրայի մեջ, նրա խոսքերից լույս կլինի, բուժիչ թրթրանք դուրս կգա. Այդ ժամանակ իրանք ունեն համեստանալը։ Իսկ եթե այդ բոլորը չկա և փորձում են համեստ ձևանալ, այդ համեստությունը չի կարող ուժել, ոչ իրենց, ոչ էլ ուրիշներին։ Այդ խաղաղությունը, որ ծրագրված է, ոչ մեկին չի կարող բուժել, ոչ իրեն, ոչ ուրիշներին։ Այդ հարգանքը ու սերը, այսինքն այդ տեսակ սեր չի լինում, կարծեցյալ սերը, ոչ մեկին չի կարող բուժել, ոչ իրենց, ոչ էլ ուրիշներին։ Դրա համար ես այսօրվա նյութը ուզում եմ դարձնել, հատկությունները ոչ թե ծրագրով կատարված կամ տեղեկություններով ստացած քայլերը։ Գրված է, երկնքում դիզեք ձեր գանձերը։ Ես խոսել եմ այդ մասին, բայց այսօր ուրիշ նպատակով և ուրիշ կենտրոնացումով եմ ուզում խոսել։ Ո՞րն է այդ երկնքի գանձերը։ Որն է, որ մենք այնտեղ պետք է կանխավճար ունենանք, դեպոզիտ ունենանք, որ կարողանանք գնալ այնտեղ համարձակ, սիրով, ուրախ, վստահելով, ոչ թե վախենալով, կասկածելով կամ մեծ ամտաբար։ Առաջինը ամենաբարձր, ամենաանհրաժեշտ, որի բացակայության պատճառով մոլորակներն են քայքայվել և ջրհեղեղներ եղել, և մի խոսքով կործանումներ եղել, պայթյուններ եղել, դա սերն է, որի բացակայության պատճառով այո այդ բոլորը ավերվել, այսօրը նույնն է կատարվում, բայց սիրո զգացումը շեղված է ընդունվել մարդկության կողմից։ Սերը, ցանկասիրությունը, կապվածությունը չեն կարողացել տարբերել, այսօր էլ չեն տարբերում իրարից։ Ասնեն, դե սեր կա, որ սիրենք, ուրա, ում սիրենք։ Իրենց կարծում է թե այդ մարդկանց, որ կարծում են, թվում է, որ իրանք պետք է սիրեն այն, ինչ որ իրենց հաճելի է, ով որ իրենք հաճելի է, դա արդեն սեր չի։ Մարդկանց թվում է այդպես, որ անպայման պետք է ծաղիկը իրենց սիրի, որ ինքն էլ ծաղիկին սիրի։ Անպայման պետք է շունը կենդանին իրենց սիրի, որ ինքն էլ սիրի։ Անպայման պետք է մեկը մարդը սիրի, հակառակ սերը իրենց սիրի, որ ինքն էլ սիրի։ Քանի անգամ կարելի է խոսել այս մասին, մեծագույն փիլիսոփաները, բոլորը այդ մասին, պոետները գրել են, որ սերը այն չի, որ քեզ սիրում են, դու էլ ի պատասխան պետք է սիրես նրան։ Դա սեր չի, սերը այն է, որ քո մեջից է դուրս գալիս և բոլորի նկատմամբ, ոչ թե նույն չափի, նույն տեսակի, այլ բոլորի նկատմամբ սերում ես։ Այո, ծաղիկը պետք է սիրես որպես ծաղիկ, կենդանուն պետք է սիրես որպես կենդանուն, մարդուն պետք է սիրես որպես արարչի ստեղծած մարդու տեսակը, որ նա էլ իր նեղություններով, իր դժվարություններով փորձում է հետ գնալ որտեղից որ եկել է, այսինքն դառնալ Աստծո մասնիկը։ Քանի որ անցյալները տարբեր են, նույնիսկ մարգարեները տարբեր են։ Մարգարեկա, որ գալիս է կանխագուշակելու,
մարդկանց փորձանքից ազատելու մարգարեներ կան, որ գալիս են զոհվելու և ճանապարհ ցույց տալու, պատժվելու և ճանապարհ ցույց տալու. Դեսպանորդներ կան, պատգամաբերներ կան, որ չգիտես անունը ինչ տնես, մարգարե, սուր, չգիտես. Բայց նա մեզ ասում է, որ ես ոչ մի բան եմ, չգիտեմ, ես ինչի են ինձ ընտրել. Իմ միջոցով միայն ես փոխանցում եմ, ես ոչ մի բան ինձնից չեմ գրում. Եվ եթե մենք համեմատենք դրանց բոլորի իրար հետ, մենք սկսվալենք. Որովհետև այսօրվա ժամանակը ուրիշ խնդիր է դնում. Նույն մարգարեն կարող է ուրիշ ձևով ասի հանձնարարականը այսօրվան համապատասխան. 2000 տարի առաջ ուրիշ մարգարեի խնդիրը ուրիշ էր. Ճանապարհ պետք է հարթեր ավելի հզորի համար. Հողը նախապատրաստեր. Նրանից առաջ մարգարեները ուրիշ խնդիր ունեին, բայց բոլոր դարերում վեհապետների, մարգարեների, սրբերի խնդիրը անձնապես օրինակ ծառայելու մեջ է, որ գիտակցությունը ընդարձակում։ Նրանք, ովքեր իմիջիայլոց են նայում այս խնդիրին գիտակցությունը ընդարձակելու, ուրեմն նրանք արհամարում են Հիսուսին։ Հիսուսը ոչ մեկին չասեց, ես ճիշտ եմ, նա սխալ է, նա, դու ճիշտ չես, դու սենց պետք է անես, նենց պետք է անես։ Առակներ պատմեց, որ գիտակցությունը ընդարձակվի, որ իրենք իրենց ազատ կամքով սկսեն հասկանալ, ու այլևս որևէ մեկը որևէ բան չի կարող համոզել նա, երբ որ մարդը իր ինքը իր փորձով, իր ընտրությունով ապրում է, նա կարող է կյանքն էլ զոհաբերի, բայց չշեղվի, որտեղ ինքը իր սրտի մեջ ճշմարտությունը կթել է։ Ոչ թե տարերի մեջ, այլ իր մեջ, իր սրտի մեջ։ Սիրտը չի դավաճանում, բայց ուղեղը դավաճանում։ Կյանքին նայեք։ Ես չեմ ասում ինձ հավատացիք, ամեն մարդ թող իրեն հավատան։ Բայց նայեք կյանքի, նայեք ձեր ծանոթներին, ով որ սրտով է ապրում, սրտով է խոսում, սրտով է սիրում, սրտով է հարաբերվում, նրա մտադրությունը միշտ դրական է, և սկզբից, և հետևանքով։ Կրկնումը շատ դժվար են հասկանում, և սկզբից, և հետևանքով։ Եթե սկիզբը թվում է թե լավ է, ուրեմն ուղեղով հաշվարկել ես, հետևանքի մասին չես մտածել։ Իսկ Սիրտ Աստծո, հետևանքի մասին մտածեք, ինչ եք ցանել և ինչ պետք է հնձեք։ Եթե երկնքում չենք կարողանում սերը դիզենք, բայց անգիր ասում ենք, թե ամենա մեծ գանձը սերն է, այո, հետո նոր հավատքը և հույսը։ Իսկ եթե մարդը հավատում է դրամին, նա հավատում է, այդ իր հավատքն է։ Մարդը հավատում է զենքին, որ այսօր հիմնականում հավատքը դրանով է սահմանափակված, դրամը, զենքը, թիվը, շրջապատը, լինի դա զորքը, թե լինի բարեկամները, լինի ընկերները, կապ չունի։ Ուրեմն, եթե սերը սրտից չի, այլ ծրագրերից է, ուղեղից է,
այդ գանձը երևում տեղ չունեմ։ Եվ մենք իզուր ժամանակ ենք կործրել, կյանքեր ներողություն, կյանքեր ենք կործրել։ Դե ժամանակ նե ուշքի գալու են, ես խոչեմ դատում, մեղադրում, էր ես էլ եմ դրա մեջ, ինձ էլ եմ ասում։ Ինչ որ խոսում եմ, ինձ էլ եմ ասում։ Միշտ հիշացնում եմ, տեսեք բերանս ինչքան է հերոյի մարտանջից։ Ասում են, այո, հավատարմությունը, մարդը կարող է իր բանձիտներին հավատարիմ լինի, ոչ մի անգամ չխափի, ոչ մի անգամ հավատարիմ ծառայի, բայց դա այդ հավատարմությունը չի կարելի տանել վերև, երկնքում գիզել։ Եռաչափի մեջ կարող ես հավատարիմ լինել, ազնիվ լինել, աշխատասեր լինել, վախիցդ ներել, գործից կհեռացնեն հանկարծ, եթե իրանց ասածը չանես, վախիցդ կարեկցել, խղճահարվել, որ ընդհանուրի հետ միասնակ կամ լինես, բայց սիրտը դատարկ է։ Այդ հատկությունները վերև չեն կարող կանել։ Իսկ հատկությունները մի գիշերում չեն կարող ձեռք բերել, մի շաբաթում, մի տարում։ Ամենօրյա աշխատանքով կարելի է նաև մեկ կյանքում ազատվել շատ-շատ կարմայական էներգիաներից, ամենածանր մեղքից։ Եթե ամեն վարկյանը անցնի ոչ թե համեմատելու հետ, ոչ թե մրցելու հետ, ոչ թե վիրավորելու հետ, նույնիսկ համացանցերով, գող ավազակներին չեն կարողանում դատեն մեղադրեն, այդքան ներողություն հիմա ժողովրդի մեր, այդքան պլոճիխ չունեն, բայց արժանի մարդը, որ կյանքը նվիրել է, ոչ ամուսնացել է, ոչ մի բարիքի չի օգտվում, տունը երեք անգամ այրեցին, վիրավորեցին այսօր մի հսկայական տարածքում, մոլորակի կես տարածքում, տուն չունի ապրելու, և նրա վրա հաճում է։ Լրատվական մասսայական միջոցներ։ Խաղաղություն բոլորին։ Ինձ էլ, ձեզ էլ, այդ մարդկանց էլ, առանց խաղաղության չենք կարող երջանկություն փնտրել։ Իսկ եթե երջանկությունը չենք հասկանում, որ ոչ ուտելու հետ է կապված, ոչ հագնելու, ոչ էլ ունեցվածքի, ոչ էլ տանել, ուրեմն շատ ուշանում ենք, արդեն մեր գնացքը գնացել է։ Մնում է մեզ, որ հասկանանք, որ մենք էլ մեր սխալներն ունենք։ Երբ որ ապաշխարենք, երկնքում արդեն մի գանձք կավելացնենք, մի փոքրիկ դուռ կբացվի մեզ համար։ Հիմա դռները փակ են, մեզ հնարավորություն են տալի, որ մենք այդ դռների բանալին այստեղ շահենք, նեղությունների մեջ, նեղությունների մեջ կարողանանք սերը խորացնել, նեղությունների մեջ կարողանանք իրար նկատմամբ բարի վերաբերմունք ունենալ, կարեկցանքը ավելացնել, ոչ թե չարությունը ավելացնել, վրեժխնդրությունը, հպարտությունը, դա հեշտ է, բոլորը անում են, ուզեն չուզեն անում են, որովհետև իրանց վրա չեն աշխատում, ինչպես միշտ եմ ասել, իրանց տունը չեն նակում, ուրիշների պատուհանի եզրի վրա բանը, փոշին են նկատում մենակ։ Խաղաղություն բոլորին։ Կարող է ազնիվ լինի, բայց ես այդ մասին խոսել եմ, այդ ազնվությունը երկինք չեն կարող տանել, եթե ազնվությունը ինչ-որ շահախնդիր բանի համար է, եթե ազնվության մեջ ձեր չկա, ազնվության մեջ կա շահ, դա ազնվություն չի։
դրա ծրագրավորված պայմանական նպատակներով ինչ որ շահախնդիր կողմնապահ նպատակներով ազնվությունն աշխատասիրությունն բոլոր դրական ինչ որ ուղություններ ենք թվարկում մենք կարեկցանքը սերը աշխատասիրությունը մյուսը բոլորը երկնքի գանձեր չեն եթե մեջը սեր չկա Եթե սրտով չի արված։ Ես չեմ ուզում տարբեր շատ օրինակներով, նույնիսկ առակներով, հիմա դուք բոլորը դա լսել եք եւ գիտեք։ Մի բան չկա, որ ես ասեմ ու դուք չիմանաք։ Բայց իմանալը քիչ է, միշտ եմ ասել։ Պետք է կյանքում այդ քայլերը անենք։ Որ մի հատ լավ պատմություն եմ լսում։ Ասում ենք, ինչ խորն է, ինչ լավն է, ինչ ճիշտ է։ Չենք ասում, ես իմ մեջ ինչը ուղղեմ հիմա։ Լսեցի, հավանեցի, ինչը ուղղեմ, ինչի վրա աշխատեմ։ Չենք ասում։ Ինչ որ ժողովուրդը ասում է, շան գլուխը այդ տեղ է թաղված։ Քանի անգամ ես պատմած կլինեմ, ասած կլինեմ, որ եթե աշխարհի բոլոր երաժիշտներին լսենք ամեն օր, կամ աշխարհի բոլոր նկարիչների նկարները անգիր իմանանք, որը որ թվին է նկարել, որտեղ է նկարել եւ այլն։ Բոլոր պատմական դեպքերը ամենալավ պատմաբանը լինեն, իմանանք ընթացքը, ոչ պատմաբան կդառնանք, ոչ նկարիչ կդառնանք, ոչ երաժիշտ, ոչ պարող, եթե բոլոր պարերը նայենք անընդհատ եւ սիրենք, ասենք սա ավելի լավ է պարում, նա ավելի լավ է պարում, նա լավ չպարեց, նա հագուստը ճիշտ չէ, այս չէ, այն չէ, մենք ոչ մի բան չենք դառնա։ Այսինքն երկնքում ոչ մի բան չենք կարող դիզել, մինչև Ջանք չթափենք, որ պարեր սովորենք, կամ նկարել սովորենք։ Եվ այլ մյուսները, որ թվարկեցին։ Այդ ջանքը չենք թափում, մեր ամբողջ աստվածային էներգիան, որ մեզ ամեն վարկյան չէ, պահ տրվում է վերևից, մենք օգտագործում ենք իրար վրա ցեղ վրա տալու։ Հետո հիվանդանում ենք։ Ինձնից սկսած, ինչ եմ հիվանդանում, որովհետև այս գիտելիքը, որ ձերք եմ բերում, և կյանքով, և կարդալով, և լսելով, ես դա չեմ օգտագործում երկնքում գանձեր դիզելու համար, կամ ինչ-որ քիչ չափով եմ օգտագործում դրա համար։ Դե ճիշտ օգտագործենք մեր ամենագիտությունը։ Որովհետև եթե այդպես աշխատանք չենք տալու, մենք երեխաներին էլ ենք մեր նման դարձնում։ Դրա համար էլ ես մի նյութ կար, որ խոսեցի, որ իրավունք չունեն ամուսնանալ նրանք, ովքեր պատրաստ չեն ամուսնության։ Ովքեր չգիտեն, ինչ բան է տղամարդը, տղամարդու բնության ծանոթ չեն, որ նրա հետ ճիշտ վարվեն, ճիշտ հարաբերվեն, ճիշտ հաղորդակցվեն, իրենց ճիշտ պահեն։ Եվ տղամարդն էլ իրանք չունի ամուսնանալ, եթե ոչ իրեն է ճանաչում, ոչ էլ կնոջ բնությունն է ճանաչում, որ նրա հետ ոնց պետք է խոսա, առաջին գիշերը մոտենալուց առաջ։ Կամ մտադրությունը նույնիսկ ստեղծելուց առաջ, առաջ ինչը պետք է իմանա։ Եվ որ հղի է կինը, ինչ ձևով իրավունք ունի խոսելու, մտածելու,
ցանկանալու իրավունք չունի որևէ մեկ ուրիշի կամ իր կնոջ համար իմ իրավունք չունի իրավունք ունի մտածելու որ պտուղը առողջ զարգանա իսկ պտուղը առողջ զարգանալու համար նա պետք է առողջ վերաբերմունք ունենա կնոջ հետ ոչ միայն կնոջ հետ այլ կնոջ բարեկամների հետ ոչ միայն նա բարեկամների այլ իր բարեկամների հետ ոչ միայն դրանց մասի հետ այլ հարևանների հետ ոչ միայն հարևանների այլ մարդկության եթե այս մակարդակը չունի մանավանդ հիմա էլ նրա ամուսնանալը ինչ նպատակ ունի ինչ մտադրություն ունի այս խառը ժամանակներում երբ որ աստղային պլանում երբ որ բարձր պլաններում արդեն հոգիները հերթի են կանգնած հրմշտում են իրար սպասում են որ աստված թույլ տա ում կարող է թույլ տա որ գա այստեղ չավելացնի այս բացասական էներգիան ում կարող է թույլ տա որ որպես 6-րդ ռասայի ներկայացուցիչ գա մի քիչ էներգիաները իր վրա վերցնի բացասական տրանսմուտացիա ենթարկի վերափոխման ենթարկի եւ կարողանա ինչ որ միտեղ լույս բարել եթե երեխա չի սիրում բայց սիրում է որ ուտիխը մի քեֆ անի ու հետո գա կնոջը գրկի գիշերը մարդը հետ մակարդակ է նա իրավունք ունի ամուսնանալ դրա համար եմ ասում ամուսնությունը այնքան լուրջ կարևոր բան է որ 2006 թվականից ամերիկայում ես խոսում եի ասում եի գրասենյակ է պետք բացել հատուկ տեղ է բաց կան այդքան կոմպանիներ կան այդքան միավորումներ կան այդքան հիմնարկ ձեռնարկություններ կան միայն ուտելու ծխելու խմելու համար լիկյոր ստորներ կան լիկյորի խանութներ կան բա չեք ուզում այդ տեսակ մի հատ գրասենյակ ունենաք որտեղ վիդեո բաներ կլինեն այդ ինչա տեսահոլովակներ կլինեն որտեղ զրույցներ կլինեն որ հատուկ դասընթաց խաղաղուցի ձեզ ինձ էլ միայն նա իրավունք ունի ամուսնանալ որ աստծո օրենքները հաշվի առնում ով որ իր մեջ էկոլոգիան մաքրում է դրա մասին էլ եմ չէ խոսել երկար ոչ միայն դրսի էկոլոգիան է աշխատում պահպանել ավելորդ տոպրակներ չգցելով ավելորդ չուտելով ավելորդ չթափելով ուտելիքը ավելորդ ծիսակատարություններ չանելով ստամոքսավիքային այդ բարեկամություններից ազատվելով սեղան ստամոքսային բարեկամություններից շատակերությունը թողնելով շատախոսությունը թողնելով մինչև խաղաղություն չունենա իրավունք չունի ամուսնանալ ես գիտեմ որ տգետ մարդիկ ովքեր միայն իրանց ցանկությունների մասին են մտածում ցանկությունները բավարարման մասին են մտածում էգոիստ են եւ հպարտ են եւ մեծամիտ են հիվանդ ինքնասիրությունով են ապրում իհարկե նրանք կասեն այսով ի՞նչ ա խոսում դու ով ես որ ինձ ասես ամուսնացի կամ մի ամուսնացի ես այն եմ որ քո նման սխալվել եմ ես էլ եմ առանց պատրաստվելու այսինքն ինձ պատրաստող չի եղել որ հասկանամ որ ինչու համար եմ ես ամուսնանում որովհետև բոլորը ամուսնանում են որովհետև կասեն բարշմազա մեկի հետ չի կարողացել յոլա գնա ու ընտանիք կազմի բայց մարդիկ կան չէ որ զգում են որ առողջապես իրենք իզուր տեղը պետք է ամուսնանան եւ ընտանիք չեն կարողանալու պահեն առողջ որտեղ ընտանիք մենակ մտկերով չես բարի մենակ քո աղոթքներով չես բարի ֆիզիկական պլանում ընտանիքը կարիք ունի նաև ուտելու
ապնելու, մարդկանց հետ հաղորդակցվելու, ստեղծագործելու։ Իսկ եթե պատրաստ չես ընտանիքդ այդ նավի մեջ դնելու, ուրեմն մի հատ հին տախտակները պոկած, նավի մեջ նստի ու գնա, վերջում էլ այս սենց ենք լինելու։ Պահաղություն ձեզ, համբերություն ձեզ, ես փորձեցի այսօր հիշեցնել, որ առանց երկնքի գանձերը ստեղծելու, մենք իրավունք չունենք տեղեկություն չստանալու, մարմինը թողնելու մասին։ Հենց որ մարմինը թողնելու կամ մեռնելու, ոնց որ մարդիկ ասում, վա, բա որ մեռնեմ, պետք է ուսումնասիրել քրականությունները, գիտությունները, սուրբ գրքերը, աղնի յոգան պետք է ուսումնասիրել, տեսնել, որ այնտեղ մահ չկա, մահ չկա, մենք փոխվում ենք մեր գոյատևը ուրիշ գոյատև, Աստված տենց տեսակ չի ստեղծում, որ մեռնի ու ոչնչանա, ոչնչացնելը մենք ենք անում, Աստված ոչ մի բան չի ոչնչացնում, մի տեսակից մյուս տեսակնակը, որ տեսակի համեմատ մենք մեր արժեքները ձեռք ենք բերել, անցյալում, այսօր, եվ ինքը տեսնում է, որ իսկ մյուս կյանքում ես ինչ եմ անում, կամ այդ ինչը ոնց եմ անելու։ Անցյալ անգամ շատ անգամ ասեցի, որ մտածել սովորում, նախանձությամբ չսովորենք, համեմատվելով չսովորենք, ուղղակի մտածել սովորենք։ Համեստորեն, իրար վստահելով, իրար օգնելով, ես մեկ-մեկ դիտեք ինչ օրինակ եմ բերել։ Պարապոնքի տեղ ասել եմ, նայեք, պատկերացրեք, որ ենտեղ մի 100 երեխա կան, դուք հիմա կատարելագործվում եք, որ նրանց տանեք ջուր հասցնեք կամ ուտելիք, բայց մինչև նրանց եք հասնում, ճանապարհին շատ, ասենք, գող ու ավազակներ կան, գալիս են ձեզ խանգարում են, ձեր ձեռքից խլում են, չեն թողնում, որ տանեք ընդեղ, բայց նրանք ձեզ չեն կարող մոտենալ, եթե դուք առեքը չտաք, եթե դուք ձեր մակարդակով անշահախնդիր փորձեք ձեր աղոթքով, ձեր ներքին կատարելագործումով, այո, ջանքով վերցնելով, այնտեղ հասնելու ձեր նպատակը։ Եթե ամեն շուն հաչած դուք շրջվեցիք և այդ շան հետ հաչացիք, վերջում հասնելու եք շուն դարած, կամ էլ ձեր էներգիան կորցրած, կամ էլ մինչև վերջ չեք կարող գնալ հասնել։ Ուրեմն ուշադիր չեք լինում, ով ինչ ձևով է հաճում, գնացեք ձեր ճանապարհը, տարեք հասցրեք այդ երեխաներին, ջուրը թող ջուր խմեն, ծարավից, սովից չմեռնեն։ Մոտավորապես պրիմիտիվ սենց բան է, ուզում էի բացատրեմ, որ եթե դուք պարապում եք, կատարելագործում եք, դա նրա համար չի, որ սրան նրա հետ կռվեք, ապացուցեք, որ դուք ուժեղ եք և այդ, անտեղի բան է, կարևորը նրանց փոխելն է, քո վարքով, քո ճիշտ մտքերով, նրանց օրինակ տալու, ինչքան կթողնեն, որ կգնաս, մնացածը Աստծու գործն է։ Վերջին զրույցներին ես մոտիկ մարդկանցից դիտողություններ ստացա, որ մի տեսակ լարված են խոսում։ Ձեր մայրերը ձեզ հետ չեն ապտակել, չեն խփել, ձեր փափուկ տեղերին, երբ որ փոխանակ առողջ սնունդ ուտեք, անընդհատ չիպս եք կերել, անընդհատ, դե իհարկե ձեր տարիքին չեմ ասում մեր ժամանակ, ով էր չիպս ուտում, բայց ընդհանրապես սխալներ, որ թույլ եք տվել, չեն ջարայնացվել, չեն ստեցել,
Եթե ես մի բան ասում եմ, այսօրվա մակարդակի համեմատ դուք մտածում եք, որ ես էլ եմ այդ մակարդակի, եթե ես խոսում եմ սնունդի մասին, որ այդ մակարդակի մարդիկ օգտվեն, ուրեմն ես դա նշանակում է, որ միայն սնունդն է արժեքավոր, այն սնունդը, որ խանութից գնում ենք, թե ուրիշ սնունդների մասին գաղափար չունեմ, Ուծունձ ես, ես այսօրվա զրույցը կանվանեի փրկության կոչ կամ ուրիշ բան, որ երևի սոս, որ նավերը խորտակվելուս էին ըլնում, սոս մորզեով կապնվում էին, որ օգնություն խնդրեն, չէ։ Ովքեր չգիտեն, որ մտնեն ինտերնետ, կգտնեն, կտեսնեն սոսը ինչ է, նանավանդ հիմա YouTube-ով հետո այդտակայան նայողները, բայց այսօրվա զրույցս ուզում էի նվիրեմ իրոք դրան, որ այդ հարցին, որ ոչ թե տեղեկություններով ոգևորվենք ու ապրենք, այլ ներքին ձեռքբերումներով, հատկություններով. Հատկությունը ուրիշ բան է, տեղեկությունը ուրիշ, գիտելիքը ուրիշ. Շատ անգամ եմ ասել, այսօր այս առիթով լրացնում եմ նորից։ Պետք է աշխատենք հատկություն ձեռք բերել։ Հատկությունը կշերքի չես տնի, չես համեմատի, նա չի երևում։ Երբ որ ձեզ բարություն են անում, կարողանում եք շերքով կշրել, որ համեմատեք։ Կարողանում եք մետրով չափել։ Ոչ մի բան չեք կարող չափել հատկությունը, դրա համար շնորհակալությունն էլ չեք կարող կշրել, շնորհակալ եղեք, երբ որ ձեր նկատմամբ հարգանքով են վերաբերվում։ Իսկ սրբերը բոլորը, ասում են շնորհակալ եղեք դժվարություններին, Աստված դա դնում է, որ դուք կատարելագործվեք, որ կոպվեք, որ տեսնեք ձեր թուլությունները, եւ արևելքում էլ կան այդպիսի թևավոր խոսքեր։ Շնորհակալ եղեք ձեր թշնամիներին, որովհետև նրանք ստիպում են, որ դուք անընդհատ կատարելագործվեք, զգոն լինեք եւ տեսնեք ձեր թույլ կողմերը, կատարելագործվեք հոգով, մարմնով եւ մտքերով։ Մենք ուզում ենք կատարելագործենք մեր լեզուն, կատարելագործենք մեր հիշողությունը, որ հիշենք ով ումից է լավ, ով ումից է ճիշտ, ով կյանքերին նայեք, ով ինչ նեղությունների մեջով է անցնում և ինչ ձևով է անցնում, ով ինչն է զոհաբերել, որ ինչ շահի, դրամ է զոհաբերել, որ դրամ շահի, թե կյանքն է զոհաբերել, որ շահի լուսավոր մարդկանց։ Նաև տեսեք կյանքը ոնց է ապրում։ Քանի հոգու մասին է բամբասում։
չարախոսում։ Են տամբասողները կան, որ ասում են, աղջի, ես լատես, ես խոսում եմ, ես բան եմ ասում, ես մարդու խաբար եմ տվել, մի երկու անգամ եմ ասել, մեկ են թաղմանային բանի խիտային, մեկ էլ հարսանիքին, երկու անգամ եմ ասել, ես մարդու բան եմ ասում. Գիտակցությունը այդ կան է։ Համացանցով եմ էլի բոլոր մարդում խայտարակար է բանգրի է։ Ես ինչ եմ անում, ես շատ բարի եմ, ես շատ ճիշտ եմ, ես լուսավոր եմ։ Խաղաղություն ձեզ, ներողություն այսօրվա իմ տարօրինակ շեշտավորման համար, բայց կարծում եմ մյուս հանդիպմանը ես ավելի հանգիստ, ավելի մանրամասն կխոսեմ այսօր ակնարկներով խոսեցի չամուսնացածների պարտականությունների մասին, չամուսնացածների, բայց շատ ավելի կարևոր է ամուսնացածների եւ երեխան դաստիարակելու այս նեղ մթնոլորտում, նեղ ծանր վիճակում մարդիկ պետք է իրենց սխալները ուղեն, օրեկան մի սխալի վրա աշխատեն, ասեն իրենց վրա, անընդհատ իրենց վրա աշխատեն. Ոչ թե ուրիշների վրա, դադարեցրեք ուրիշների թերությունները տեսնել, շատ կշահեք, ես գիտեմ, որ դու գիտեք սա, բայց գիտենալը քիչ է, ներքին աշխատանքը տանելը, սովորեք լռել, լռել ոչ թե ատամները սեղմելով, համբերելով ու սիրտը վնասելով, այլ լռել դիտակցաբար, որ անհրաժեշտ է լռելը, որ այս աղմուկի մեջ իմ լռության ձայնը Աստված կլսի, իմ լռության ձայնը շատախոսը չի կարող լսել, բայց իմ լռության ձայնը կլսի, ով որ պատրաստ է լսելու, ինձ էլ այդ փոքրաթիվ մարդիկ են պետք, որ այն ինչ որ չեմ ասում, նա հոգով հասկանում է, որ ես դրա ժամանակը չի, որ ասեմ, դրա տեղը չի, կամ այդ մասին խոսեմ. Ես ուզում եմ այսօր ավարտեմ, կներեք, ձեզ խաղաղություն եմ ցանկանում, և միաժամանակ ներողություն եմ խնդրում, որ եթե ինչ-որ մի քանիսին եթե չանգրեցի կամ լարվածության մեջ գցեցի, փորձեք իմ լարվածությունը տեսնել առաջվա մեծերի գոռալու կամ կամաց ապտակելու, որովհետև այդ ապտակի ամենամեծ բաժինը ինձ է հասնում, որովհետև փոխանակ բարի լուսավոր բաներից խոսամ, այս խայտարակության մեջ, լարված բաների մասին եմ խոսում, ամենայն դեպս ոչ հայվում եմ, ոչ դատում եմ, մեղադրում եմ, պարզապես ասում եմ, այսպես անենք ճիշտ կլինի, այսպես անենք ավելի շատ կվստահենք իրար, երբ որ վստահենք ավելի շատ ջերմություն կտանք իրար, երբ որ ջերմություն տանք իրար ավելի շատ կսիրենք, երբ որ ավելի շատ սիրենք, շատ ու քիչը կարևոր չի արդեն, երբ որ սիրենք, ոչ թե կապված լինենք, ոչ թե հիշողություններ հավանենք, այլ սիրենք, ավելի շատ լույս դուրս կգա մեզնից, ինչքան շատ լուսավորվի մոլորակի վրա տարբեր կետերում, այնքան ավելի շատ կօգնենք բարձրագույն ուժերի ծրագրերին, որ ամեն վարկյան ուզում են մեզ օգնենք, եթե մենք վիճելով ենք զբաղված, ոնց կան օգնեն մեզ, եթե փողոցում անընդհատ կռիվ են անում, դպրոցի տնօրենն է, պետք է գնա խառնվի այդ կռիվ անողների, նա մարդ է փնտրում, որ հեղինակավոր մարդ նրանց համար, կամ վտանգավոր մարդ նրանց համար, որ ուղարկի, եթե հարցեր ունեք խնդրեմ, որտեղ ինձ թվում է, որ հարցեր պետք է լինեն, որտեղ
Թեկուզ եւ այդ հարցերին ես արդեն պատասխանեցի, որ այո, ներողություն եմ խնդրում, եթե ձեզ լարվածության մեջ եմ գցել։ Բայց կընտրեմ, սպասում եմ ձեր հարցերին։ Չկա, շնորհակալ եմ։ Լավ եղեք, առայժմ։